Լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով այսօր ձեզ կներկայացնենք հայրենական արտադրության պանիրներ արտադրող Կաթնա ընկերության հետ։ Այն հայ սպառողին է ներկայացնում լորի, չանախ, սուլուգունի, չեչիլ, ֆետնա հայկական պանիրները, որոնք պատրաստվում են 100%-անոց բնական կաթից և չեն պարունակում հավելումներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։